Բարի գալուստ բիբլիական Արատի գրքում գտնվող երկիր Հայաստան։ Արևի հնագույն քաղաքակրթության, անկեղծ եւ հյուրասեր մարդկանց, ժամանակով թրծված ավանդույթների երկիր, որն ունի համեղագույն խոհանոց, փոքրիկ երկիր սրտի հզոր զարկով։ Իրական Հայաստանը զգալու համար պետք է այցելել այս ձյունառատ լեռնային երկիրը, շնչել մաքրամաքուր օդը, ընկերանալ տեղացիների հետ, հիանալ բնապատկերներով եւ վայելել հայկական խոհանոցը։ Հայաստանի ամենաթանկարժեք զարդերից են Մատենադարանը, որն ունի ավելի քան 17,000 հոյակապ ձեռագրեր, շատ գեղեցիկ նկարազարդումներով, ինչպես նաև Երևանում Պատմության թանգարանը, որը ցուցադրում է 5,500 տարեկան կաշվե կոշիկը, ամենահինը աշխարհում։ Դուդուկը, խաչքարը, քոչարին, թոնրում թխված լավաշը ներառված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ոչ նյութական արժեքների ցանկում։ Հայտնի է, որ հայերն են կրկնակի հանգույցով գորգարվեստի կրողները, որը տարածվեց դեպի մերձավոր արևելք Մետաքսի ճանապարհով։ Գինեգործությունը Հայաստանում գալիս է այն ժամանակներից, երբ Նոյը առաջին անգամ տնկեց խաղողը Արարատյան դաշտում, եւ այստեղից է, որ գինեգործությունը տարածվեց ամբողջ հին աշխարհով, եւ որի ապացույցն է 6100 տարեկան Արենի գինու հնձանը։ Հայաստանում կարելի է ճամփորդել ժամանակի միջով, այցելելով առաջին դարի Գառնու հեթանոսական տաճարը եւ միջնադարյան հայկական ճարտարապետության գլուխգործոցները։ Այստեղ ամեն ոք կարող է բավարարել իր հետաքրքրությունները, հատկապես արկածների սիրահարները, հիանալով Հայաստանի բնապատկերով տարբեր դրանքներից։ Exploring Armenia can be a life-changing experience.